Գիշերն է իջնում Երևանի վրա ու լույսերն են վառվում հին ու հարազատ Ես քայլում եմ քո փողոցներով հիմա Իմ սիրտը քեզնով է ազատ ու հպարտ Մեր սարերի հովն է հոգիս շոյում Ամեն մի քարի մեջ պատմություն կամի Քո կարոտն է ինձ միշտ տուն կանչում Ուր է լինեմ պատկերը չի խամրի Դու իմ օրրանն ես իմ սուրբ աղոթքը Իմ հպարտությունն ու իմ ճակատագիրը Սիրում եմ քեզ իմ անկին Հայաստան Քո սուրբ հողը, քո սարերը բարձր Դու իմ հույսն ես, իմ մայր օթևան Քո անունն է հոգուս մեջ ամենից քաղցր Ուր էլ գնամ մեկ է կվերադառնամ Որ գրկեմ քո տուֆե պատերը նորից Սիրում եմ քեզ Հայաստան իմ միակ Դու իմ լույսն ես ծնված սուրբ երկնքից Արարատն է հերվից մեզ նայում հպարտ Մեր դարավոր ցավն ու հույսը պահած Բայց իմ ժողովուրդն է կանգուն ու անպարտ Հավատքով իրվել Աստծո կողմից օրհնված Այստեղ է իմ տունը, այստեղ է իմ սերը Այստեղ են իմ նախնած սուրբ շիրիմները Եվ ես երգում եմ քեզ համար այս գիշեր Թող որ փարատվեն քո բոլոր հուշերը Սիրում եմ քեզ իմ անկին Հայաստան Քո սուրբ հողը, քո սարերը բարձր Դու իմ հույսն ես, իմ մայր օթևան մեջ ամենից քաղցր Ողջույն սիրելիներս, ողջունում եմ ձեզ ու սկսում ենք նոր վլոգ Հուսով եմ լավ եք Մենք նույնպես շատ լավ ենք, որովհետև եկել ենք շատ սիրուն տեղ մեր սիրուն Հայաստանի գեղեցիկ ջերմուկը Տեսակ սիրուն ճանապարհով ինձ շատ հարազատ է այս ճանապարհը, որովհետև Փոքրուց շատ եմ եկել, մամայիս կողմը, մորական տատիկս, պապիկս, մորական կողմս, Գորիսից է։ Դրա համար շատ հարազատ է այս ճանապարհը ու այս սիրուն ճանապարհով եկել ենք ջերմուկ։ Ջերմուկ ենք եկել, հիմա գնում ենք ջրվեժ։ Մերոնք առաջ գնացին, ես մի փոքր հետ եմ մնացել, ասեցի ձեզ ողջունեմ, ասեմ ուր ենք եկել ու շարժվենք առաջ։ Հիմա Իհարկե բոլորս միասին գնում ենք ջրվեժ, մնացինք սիրելիներս, հիմա այս ճանապարհով գնում ենք դեպի ջրվեժ, ձեզ մի գաղտնիք ասեմ ժողովուրդ, ես ջերմուկում չեմ եղել, միշտ այս ճանապարհով անցել ենք, գնացել ենք, բայց երբեք չենք թեքվել ջերմուկ, ավելի ճիշտ վայքի ճանապարհով դեպի Գորիս ենք գնացել, բայց երբեք չենք թեքվել դեպի ջերմուկ ու անցած տարի չստացվեց, անցած տարի եկանք, գնացինք Նորավանք, Տաթև, էլի ջերմուկ չեկանք։ Հիմա վերջապես այս տարի որոշեցինք, որ անպայման գանք ջերմուկ։ Ու գնում ենք։ Շատ սիրուն է, շատ, իրոք։ Հոյակապ մի հատ տեղ է։ Տեսեք ծաղիկները որտեղից հաճախ քարերի մեջ։ Հրաշքա, ուղղակի։ Գնացինք առաջ Ենք ջրվեժ ժողովուրդ
Այս սենց մի հատ հրաշք գեղեցկություն ան, այս աշրաներով կբարձրանանք վերև։ Ուզում եմ ցույց տամ, հուսով եմ միկրոֆոնը վերցրել եմ ու ձայնս լավ է լսվում, այս աղմուկին, ջրվեժի աղմուկը։ Տեսեք, այն ամենավերևը, ինձ թվում է երևում է, տեսեք, ծաղիկներ են աճել, ասեք, որ սա հրաշք է։ Ինչպես սիրուն է։ Իսկ դե ջրվեժի մասին իհարկե խոսք չկա, այս ամբողջ տեղանքը իրոք բարձրացանք արդեն մի փոքր վերև ժողովուրդ ջան, ներքևից ավելի սիրուն էր երևում, այստեղ բոլորը նկարվում են, մենք էլ կնկարվենք ու կիջնենք ներքև, շատ սիրուն է։ Այս ջրվեժի մոտից էլ, որ վերև բարձրացանք, երևում է այս ամբողջ գեղեցկությունը շրջակայքին։ Աստորեն ես ժողովուրդ ճիշտ էի արխագետն եմ, իջել են գետի մոտ մարդիկ, բայց երևի չենք իջնի, քանի որ որոշել ենք շատ տեղեր գնանք, այդ պատճառով այստեղից հիմա կգնանք, չգիտեմ ուր որ գնանք, իհարկե դուք մեզ հետ միասին։ Սարերի հովին մեռնեմ, հովին մեռնեմ, հովին մեռնեմ, իմ յարի բոյին մեռնեմ, բոյի մեռնեմ, բոյի։ Վերջին անգամ այս գեղեցկությամբ հիանանք ու գնանք մեր ճանապարհը շարունակենք, չգիտեմ ջերմուկում էլ կպտտվենք թե չէ, որովհետև միտք ունենք երկար ճանապարհ անցնենք, որպեսզի հասցնենք, մեկ օրում ենք անելու, չենք մնալու էլի։ Դրա համար ժողովուրդ ջան, ուզում ենք գնանք Շաքիի ջրվեժ, Խնձորեսկի ճոճվող կամուրջ, այսինքն այն տեղերը, որը անցած տարի չենք հասցրել։ Դրա համար երևի մեր ճանապարհը կշարունակենք, այսի մի պահ շեղվեցինք, մտանք ջերմուկ, ջրվեժը տեսնենք, ջերմուկով մի փոքր պտտվենք ու շարունակենք մեր ճանապարհը էլի դեպի Սյունիք։ Հիմա տեսնեմ մերոնք ինչ են որոշում, դեպի առաջինը ուր ենք գնում, բայց պլանների մեջ էտա, ինչ որ ասացի դա է, որ ուզում ենք գնանք Շաքիի ջրվեժ, Սիսիանումը չէ դա, իսկ հետո գնանք Խնձորեսկ ճոճվող կամուրջ։ Տեսնենք, ճոճվող կամուրջում էլ չեմ եղել, Խնձորեսկ եղել եմ շատ փոքր ժամանակ, բայց արդեն հասուն տարիքում էլ չեմ եղել, դրա համար որոշեցինք, որպեսզի մի փոքր այսօր է, քանի որ կիրակի է, պտտվենք։ Դե իհարկե ճանապարհին էլի հուշանվերներ են վաճառում, բնական է։ Արևի երկիրի մայր Հայաստան աղոթքը շուրթիդ իմ սեր Հայաստան Սուրբ հողիդ համար կյանքս էլ կտամ
միայն դու ծաղկես իմ մայր Հայաստան Հայրենիք, ես մի բուրն եմ քո հողի Հայրենիք, դու մի զարկն ես իմ սրտի Դարերով ապրած իմ սեր հայրենիք Դու ապրելու ես, լինելու ես միշտ Քանի զինվորը կանգնած է անքում Դու պատմություն ես հաղթած կերտելու Հայը եղել է կա ու կմնա Իմ հայրենիքը պիտի զորանա Ես մի բուրն եմ քո հողի Հայրենիք Ժողովուրդ ջան, մեր հաջորդ կանգառը Շաքիի ջրվեժն է։ Շաքիի ջրվեժ ենք եկել։ Հիմա հեսա ձեզ ցույց տամ։ Ոսեք ես գեղեցկությանը։ Այսպեսի նեղ արահետ է, իհարկե շատ սիրուն է ներքևում, բայց դեռ մեր նշանակետին չենք հասել։ Ուսունը ինչքան սիրուն է։ Արտակարգ ժողովուրդ։ Շարունակում ենք մեր ճանապարհը Թերը սիրուն է ծաղկի վրա Հրավ գնացինք շարունակում ենք մեր ճանապարհը սիրուն ծաղիկներ են ներքևում ժողովուրդ շատ սիրուն է բնությունը քար, ծառ ամեն ինչ կա լեռ ծառեր ու ձորեր մի խոսքով Շատ շռայլ է, այս կողմի բնությունը շատ Տեսակ հարազատ է այս կողմի բնությունը, որտև մանկուց եկե գնացել են կամարները Ժողովուրդ հասանք, չգիտեմ հուսով եմ ձայնս լսվելու է, որովհետև աղմուկը շատ է, ինձ թվում է միկրոֆոնով լսվելու է նորմալ հրաշք, սա մի ուրիշ գեղեցկություն է հաստատ Շաքիի ջրվեժ, էլի չէ եկե ժողովուրդ Ասել եմ չէ, այս տարի են վայրերն են գնում, որտեղ շուտ եմ եղել կամ ընդհանրապես չենք եղել Սիրուն է մեր հայրենիքը ժողովուրդ, սիրուն Աստված պահապան մեր հայրենիքին Շաքիի ջրվեժը գտնվում է Հայաստանի Սյունիքի մարզում, Շաքի գետի վրա, Որոտանի կիրճում։ Բարձրությունը 15-ից 17 մետր է։ Ջրվեժի տեղանքը իրենից ներկայացնում է խորը կիրճ, հարուստ ժայռերով և քարայրներով։ Ըստ ավանդության, թշնամիները Գեղարքունի գավառից 93 կույս աղջիկ են ուղարկում Մուղանում բանակ դրած իրենց առաջնորդին։ Երբ դերի աղջիկների քարավանը հասնում է այստեղ, դիմելով իրենց առևանգիչներին, նրանք ասում են. մենք երկար ճանապարհին շատ փոշոտվել ու կեղտոտվել ենք, թույլ տվեք գետում լողանանք, նոր ներկայանանք ձեր մեծին։ Առևանգիչները համաձայնում են, աղջիկները մերկանալով նետվում են Որոտանի ալիքների մեջ և սուզվելով անհետանում։
Միայն Շաքի անունով մի կապուտաչի աղջիկ, որը տանը թափվող գետակի միջով փախչելով փորձում է ազատվել։ Թշնամիները հասնում են նրա ետևից, սակայն նույն վայրկյանին գետակի մեջ հրաշքով մի ժայռ է խոյանում և ջուրը նրա վրայով գահավիժելով իր ճերմակ փոփուրների տակ թաքցնում է Շաքեին։ Դրանից հետո այդ ջրվեժն ու նրա մոտ գտնվող գյուղը կոչվում են Շաքեի անունով։ Ապրի մեր փոքրիկը իր նվագով ավելի հոլի նվագով ավելի գեղեցկացրեց այս բնությունը, ավելի խորհրդանշական դարձրեց։ Ցան գեղեցկությամբ ժողովուրդ ջան, բայց շարժվում ենք առաջ։ Դեպի երևի, չգիտեմ, խնձորես, տեսնենք ինչպես կստացվի։ Այսպես գնում են մյուս ափը։ Ջան, այստեղ քանի է, մազերս ամբողջ խառնվել են, հիացանք, շատ սիրուն էր, շատ անսահման, չգիտեմ, ահավոր սիրուն տեղեր, հիմա ուղևորվում ենք դեպի Գորիսի կողմ, որտեղ որ տեսնենք, իջնենք, դուք էլ մեզ հետ, որտեղ որ գնանք, դուք էլ իհարկե մեզ հետ միասին։ Ինձ թվում է ձեզ դուր է գալիս ավելի ճիշտ, որտեղ դեռ շարունակվում է մեր ուղևորությունը ու գնում ենք դեպի, ինչպես ասեցի, Գորիս։ Եթե հավանում եք, չմոռանաք լայքերը սիրելիներս։ Շարժվեցինք առաջ։ Արևի երկիրի մայր Հայաստան, աղոթքը շուրթիդ իմ սեր Հայաստան, Սուրբ հողիդ համար կյանքս էլ կտամ, միայն դու ծաղկես իմ մայր Հայաստան։ Հայրենիք, ես մի բուրն եմ քո հողի, հայրենիք, դու մի զարկն ես իմ սրտի,
Դու պատմություն ես հաղթած կերտելու Հայը եղել է կա ու կմնա Իմ հայրենիքը պիտի զորանա Ես մի բուրն եմ քո հողի Հայրենիք դու մի սարքն ես իմ սրտի Դարերով ապրած իմ սեր հայրենիք Դու ապրելու ես, լինելու ես Ժողովուրդ ջան, եկե հասել ենք արդեն խնձորես, եկել ենք ճոճվող կամուրջը։ Անկեղծ ճանապարհը մի փոքր շատ վատներ, վատներ ճանապարհը իհարկե, բայց եկե հասել ենք։ Հիմա գնանք, բավականին շատ ժողովուրդ կա, Կիրակի է օրը ու ժողովուրդը շատ են բնականաբար։ Հիմա գնանք, տեսնենք, իհարկե դուք եմ մեզ հետ միասին։ Գնացինք բնությունը հրաշքա։ Հեսա շրջեմ տեսեք։ Իհարկե բնությունը շատ սիրուն է, շատ միկրոավտոբուսներ կան։ Բնությունը հրաշքա, իհարկե։ Նայեք քարանձավները ժողովուրդ, սպասեք մոտիկացնեմ, հրաշքա իհարկե, չքնաղ բնություն ունենք, կամուրջ երևում է, տեսեք, այնա, իջնելու ենք ենտեղ, չետաքրքիր է, չէ, ոնց են ապրել, Ուր հովը խաղում է ազատ ու ջուրն աղմկում անվերջ փրփրում Էնտեղ իր բարի իր սիրող մոր հետ մի շատ անհանգիստ Ժողովուրդ ջան, մենք չիջանք ներքև դեպի կամուրջը, վերևից նայեցինք, զմայլվեցինք, այդպես էլ է լինում, որոշեցինք, որ եթե իջնենք կարող է ուշ լինի ու չենք ուզում մթին դեպի Երևան գնանք, լույսով գնանք, ինչպես ասում են, որոշեցինք, որ ոչինչ իջնելը մյուս անգամ կթողնենք, կգնանք մյուս անգամ անպայման ու քանի որ ուշ է գնում ենք դեպի տուն, ինչպես ասում են, եկել ենք ծով, ծառավ հետ ենք գնում, այստեղ են ասել, եկել ենք ծով ու ծառավ հետ ենք գնում, ոչինչ, համենայն դեպս տեսանք, զմայլվեցինք այս գեղեցկությամբ, ուղղակի ճանապարհը շատ վատներ, այս մինչև կամուրջ գալը, այդ ճանապարհն էր ափսոս, որ այդքան եկանք, բայց ոչինչ չեմ ափսոսում, որովհետև այս գեղեցկությունը մեկ անգամ ևս նայելը ու զմայլվելը ամեն ինչ արժել, այս գեղեցկությունը, չգիտեմ, մի ուրիշ բնություն ունի այս կողմերը, ես միշտ ասում եմ, չքնաղա շատ Հիմա գնանք դեպի Երևան տուն, գնացինք սիրելիներս, այդպես էլ է լինում։ Քայլում ես քո ճանապարհով Օրերն անցնում են լուր հանգիստ ու կա մի հոր ոտքերի տակ որը քեզ տվել է անուն ու լույս
Մի մոռացիր սարերի շունչը, մի մոռացիր աղբյուրի ձայնը, աշխարհում ուր էլ որ գնաս, քո արմատները չմոռանաս։ Մի մոռացիր, թե որտեղից ես, որ լեզվով եմ այրդ երգել։ Մի մոռացիր քո տան ճրագը, որ դարերով է լույս տվել։ Մի մոռացիր, երբ լավ է կյանքը, մի մոռացիր, երբ դժվար է շատ, հայրենիքը միայն քարտեզ չէ, այն ապրում է սրտերում տարեթար։ Սիրելիներս, մենք արդեն տանն ենք, ասեցի միանամ ձեզ, մի տեսակ ոնց որ ավարտ չունեցավ վլոգս, ավարտեմ վլոգս, ավարտին մոտեցնեմ, տեսակ գնացել էինք ջերմուկ, գնացել էինք Շաքիի ջրվեժ և ճոճվող կամուրջը կիսատ մնաց, ինչպես ասում են, բայց ոչինչ էլի գնացինք, տեսանք քարանձավները շատ սիրուն էին, հաջորդ անգամ ճոճվող կամուրջը թողել ենք մյուս անգամվա համար։ Մի խոսքով շատ լավ ժամանակ անցկացրեցինք, ուզում էինք, քանի որ արդեն ուշ էր լույսով մտնենք քաղաք Երևան, դրա համար տուն հասնեինք լույսով, դրա համար որոշեցինք, որ երկար ժամանակ միջև իջնեինք աստիճաններով, այնտեղ միջև իջնել ու բարձրանալ չէ, մի քիչ պետք է այնտեղ սպոսնեինք, մի խոսքով ժամանակը շատ էր խլելու մեզանից, տեղից ճանապարհին էլ դժվախտ պատահար տեսանք, մեքենա էր շուռ եկել, չգիտեմ, հուսով եմ ոչինչ չէր պատահել ոչ մեկին, դրա համար մենք էլ որոշեցինք, որ լույսով ետ վերադառնանք։ Մի խոսքով ժամանակը շատ լավ անցկացրեցինք, շատ տպավորված եմ, մանավանդ Շաքիի ջրվեժով շատ սիրուն էր, աննկարագրելի էր ժողովուրդ, իրոք շատ սիրուն էր, շատ այնտեղ են փոքրիկն էլ ավելի սիրունացրեց այդ տեսարանը, մի խոսքով շատ հաճելի էր, շատ լավ էր, լավ ժամանակ եմ անցկացնում իհարկե իմ հայրենիքում, սիրելիներս, ու ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլորիցս ձեր բաժանորդագրվելու գեղեցիկ խոսքերի ու լայքերի համար, սիրելիներս, շնորհակալ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ, որ դուք այդքան լավն եք։ Երևի այսօրվա վլոգը ավարտեմ ու ինչպես միշտ ցանկանում եմ, որ մնաք, որպեսզի մնաք բարիավ եւ խաղաղ, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ վլոգում, սիրելիներս, հասում եմ ձեզ տեսյուն, մինչ նոր հանդիպում, սիրելիներս, ու ուղարկում եմ ձեզ պաչիկներ։